Ուրեմն թույլ պետությունները, որոնք բալանսի անվտանգային խզում ունեն իրենց ավելի ուժեղ հակառակորդների հետ, առանց դաշնակիցների կամ առանց անվտանգության որևէ համակարգում լինելու շատ խոցելի են լինում եւ դեսերտի կարգավիճակով կլանվելու են իրենց այդ ուժեղ հակառակորդների կողմից։ Այս կարող եք վստահ լինել, սա Սուրեն Սուրենյանցը չի օրինել, սա միջազգային հարաբերությունների առաջին կուրսի առաջին դասախոսությունների նյութն է։ Դե ասում է, չի կարող այսքան երկար շարունակվել, ի վերջո պետք է մենք հստակություն ունենանք ՀԱՊԿ-ի հետ կապված եւ որոշում կկայացնենք։ Այդ օրն էլ հստակությունը կնշանակի ինքնակամ Հայաստան իրեն դնում է թուրքական զոհասեղանին, դրանից բխող հետևանքներով։ Թուրքերը քեզ կկլանեն, քեզ ժպտալով։ 1915 թվին էլ այս որ բան նախորդել է։